Բարև ձեզ, ելի ժողովուրդ։ Ինչպես արդեն տեղյակ եք, այսօր 99-րդ նախահոբելյանական անգամ ես այցելեցի մեր իրավական համակարգին։ Ինչպես տեղյակ եք, Սորոսի գրասենյակը մեծ արշավ է սկսել իմ եւ վետո շարժման դեմ։ Արշավի նպատակը չեզոքացնելն է մեր գործունեությունը, մեզ լրացնելն է, ինչ ըստ էության իրանց մոտ չի հաջողվում։ Այսօր ձեզ մի քանի հետաքրքիր բաներ կբացատրեմ, կբացահայտեմ, որպեսզի դուք նաև առիթ ունենաք հասկանալու, թե ինչ աստիճան կարող է, ասենք, ստոր լինի մարդը։ Կհասկանաք, որ Սորոսի վաստակ ձևակերպումը, ինչի համար փորձում են ինձ ազատազրկել սորոսականները, ինքը շատ մեղմ բնորոշում է այն մարդկանց, ովքեր որ այս գործունեությամբ զբաղվում են։ Իրականում ինձ մոտ տպավորությունն է, որ 37 թվականի այդ մատնիչները, ովքեր որ մարդկանց ստալինյան այդ գուլագներ ու բաներ են ուղարկում, իրանց ժառանգները մեծացել են ու դարձել են սորոսականներ, այսինքն իրանք ոչ մի բանով չեն տարբերվում։ Մի քանի, այսպես բան ասեմ, նախ ասեմ ձեզ, որ ինձ համար շատ սպասելի էր, այնպես չէ, որ անակնկալ է, Ժորժ ջան, ես հասկանում եմ, որտեղ բոլորդ գրում եք ինչ ա եղել, ոնց ա եղել եւ այլն, տիպը ինչ օգնի, ինչով օգնենք, բան, նորմալ է, այս ամեն ինչը շատ կանխատեսելի էր, ես այս ամեն ինչը ուզում եմ դուք տեսնեք, դուք իմանաք, որովհետև ես սա գիտեմ, ես ուսումնասիրել եմ այս սորոսականներին, ես կորցրել եմ հավատս մարդկության հանդեպ, իրանք ամեն ինչին ընդունակ են, ամեն տեսակի ստորության եւ պղծության ընդունակ մարդիկ են, դա ես գիտեմ, ես հիմա իմ օրինակով ուզում եմ, որ դուք տեսնեք, որ դուք իմանաք, ձեր աչքերը բացվի, թե իրանք ինչ գործունեություն են ծավալում։ Ինչև է, այսօր երկու բառով պատմեմ ձեզ շատ խնդալու բան, այսօր հերթական բողոքն է գնացել Սորոսի գրասենյակի կողմից եւ սորոսականները մեղադրում են ինձ եւ վետո շարժմանը վանդալիզմի մեջ։ Նախ ասեմ ինչա վանդալիզմը, հա։ Վանդալիզմը շենքերը կամ այլ կառույցները անպարկեշտ գրագրություններով կամ պատկերներով բղծելն է։ Մենք Սորոսի գրասենյակի դիմաց նկարել ենք Սորոսի պատկերը, այսինքն չգիտեմ դա անպարկեշտ պատկեր է, թե չէ, Ջորջ Սորոսի նկարը գետնին այսպես նկարել եմ եւ գրել ենք Սորոսի վաստակներ բառակապակցությունը, խոսքը դրա մասին է։ Շատ խնդալու է ու տարօրինակ, որ սորոսականները համարում են Սորոսի վաստակ բառակապակցությունը անպարկեշտ, սա շատ տարօրինակ է, հա։ Եվ դա իր բացատրությունը մեծ հաշվով ես չգիտեի, չէի կարող հասկանալ, թե ինչ ոնց կարող է օրինակ Տիկին Լարիսյանը համարի, որ Սորոսի վաստակը անպարկեշտ արտահայտություն է, չէ՞, որ անպարկեշտ արտահայտությունը պետք է ասենք հայհոյանք կամ ինչ-որ բանի նկար, ասենք ինչ-որ խուժանական, այսպես ասած։ Սորոսի վաստակը արդյոք դա խուժանական նկար է կամ Սորոսը խուժանական նկար է, Սորոսի վաստակը դա անպարկեշտ արտահայտություն է։ Ցանկացած նորմալ մարդ ձեզ կասի, որ ոչ, բայց որպեսի վանդալիզմի հոդվածը իր վրա դնեն, իրանք պետք է ապացուցեն, որ Սորոսի վաստակը դա քֆուր է, այսպես ասած, հայհոյանք է, որպես հայհոյանք է նշանակում։ Շատ խնդալու է, այսինքն իրանք պետք է ապացուցեն այն, ինչը ես ասեմ ամիսներ շարունակ ապացուցում եմ։ Նու սենց ասեմ ձեզ, այստեղ այս պահին արդեն դες իրավաբանական տուպիկ է առաջանում, հա, ոնց կա Սորոսի վաստակը գրվածքը լինի անպարկեշտ արտահայտություն։ Անհապաղ պետք էր այդ արտահայտությունը ինչ-որ ձևերով, ինչ-որ կեղծիքներով, ինչ-որ ֆնդյուրներով սարքել քֆուր։ Դա Տիկին Լարիսյանն է պետք։ Եվ ինչ է տեղի ունենում այստեղ։ Հիշում եք, մի հատ ռեստարտներ խումբ կային, վաստակներ են, որ փողի համար իրանց հարազատ տնեցիքին կարան ծախեն, ասենք։ Հիշում եք, չէ՞, ձեզ այդ մասին
տեղակ են պահել, նաև ես վերջերս տեսանյութ դրեցի, որտեղ երևում է այդ սորոսականների իրական դեմքը, իրանք որ քողարկվում են ժողովրդավարության տակ։ Այդ ռեստարտի վաստակների մասին է էլի խոսքը, իրանք դա առաջին սորոսի վաստակներ են։ Եվ ինչա տեղի ունենում։ Ըստ իմ տեղեկությունների Տիկին Լարիսան զանգահարում է ռեստարտի տղեկին եւ ասում է, որ անհապաղ պետք է այդ սորոսի վաստակ արտահայտությունը դարձնել քֆուր։ Դավիթին է զանգում, Դավիթը կանչում է մոտ ավելի շուտ եւ տենց տեղում է ասում, զանգում կանչում է։ Դավիթը ասում է, ախր բայց Տիկին Լարիսա, ոնց դա անենք։ Տիկին Լարիսան իրան ասում է, Դավիթ ջան, հիշում ես քեզ, որ ձեր այդ սախսո ռեստարտի անդամներին, որ Նարեկը ասում էր բոզի տղեկ։ Դավիթ ասում է, դե այդ մասով պետք է մի հատ մոնտաժած տեսանյութ դնեք ձեր ռեստարտի էջում, որտեղ Մալյան Նարեկը ձեզ անվանում է բոզի տղեկ ու ասում է, որ Սորոսի վաստակները այսուհետև հավասարացված են բոզի տղա կապակցությանը, բոզի վաստակ բառակապակցությանը, այսպես ասեմ։ Դավիթը ըստ երևույթին, քանի որ եւ որևէ ռեստարտական անդամ, որը ինքնասիրություն ընդհանրապես չունեն, իրանց համար գլխավորը Սորոսից փող ստանալն է, Սորոսից փող կպցնելը, իրանք ընդհանրապես որևէ սրբություն, որևէ ինքնասիրություն, բան, որտես բան չունեն։ Իսկույն համաձայնվում է այդ ամեն ինչ անի։ Եվ ես ձեզ ցույց եմ տալիս հոկտեմբերի 7-ին, մի վարքյան, ես ձեզ ցույց տամ, հեսա ինչպես տեսնում եք, հոկտեմբերի 7-ին, հենց ռեստարտի էջում, տեղադրվում է այս տեսանյութը, հիմա դնում եմ լսեք այս տեսանյութը։ Այս եզի վաստակների փող տալուց տարբեր տեսակի անբարոյական նախ երկիր այն որ ասում են երկիր կա Հայաստան։ Հայաստանում քթի ամենատականք, ամենաանբարոյականի վաստակ, ամենաայն պիղծ, անսկզբունք, փողի մեռած, այդ փողանուն այդ փողի հարազատ երեխուն կտրտող ու ծախող այդ պորնիկի վաստակ մասային քթի իրանք անդադ ապացուցում են որ իրանք են ամենաանբարոյականի վաստակները ոչ թե մյուսը դուք ձեզանից ներկայացնում եք հետև մի հատ կամակ եք ներկայացնում դրա համար ձեզ հետաքրքիր թեման դա զուգանի թուղթ է Սորոսի վաստակը ես դարձրեցի նորից ներողություն խնդրում բոզի տղուն հավասար բան Սորոսից փող վերցնելը դարձավ արդեն անբարոյականի վաստակություն հասկանում հասկացա որ հատ խայտարակելու եմ ես իրանց հատիկ անուն առ անուն Սորոսի բոլոր վաստակներին խայտարակելու եմ հետապնդելու եմ հալածելու եմ ոչնչացնելու եմ իրանց ցույց եմ տալու իրանց տեղը զուգարանի անցքն է իրանք մարդ տեսակի մեջ չեն թվեցի ուր էին այդ ռեստարտի զավակ բաները այդ Սորոսի վաստակները ուր էին փախած պամպերսով փախած էին այսօր դրանցից մեկի բականջից բռնեցի բան ես եմ գնացել բռնել ասում տղա ջան դու սաղ օրը Facebook-ում գրում ես որ հեսա Բաքուն ես գրավելու ես ինչ դու բանակում ինչ ես ծառայում այդ քակլան ես այսօր ցույց տվեցի ձեզ որ ունեմ քակլան եմ քակլան Ինչպես տեսնում եք, սիրելի ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, սա այս տեսանյութը տեղադրվել է ռեստարտի էջում եւ այս տեսանյութը հանդիսանում է իմ մեղադրանքի, իրանց պատկերացումով իհարկե իմ մեղադրանքի մեխը, այսինքն իրանք փորձել են սրանից 9 ամիս առաջվա իմ տեղադրած տեսանյութը մոնտաժելով հասնել նրան որ Սորոսի վաստակ բառակապակցությունը հավասարացված է բոզի տղա բառակապակցությանը Ինչևէ, ես հաջողություն եմ մաղթում իրանց այդ գործում, եթե ինչ-որ բանով պետք է ես իրանց կօգնեմ, որ Սորոսի վաստակ բառակապակցությունը վերջնականապես մեր բոլորի ջանքերով, նաև սորոսականներն են արդեն գործ կարելու շրջանակներում լծվել այս գործին, որ մեր բոլորի ջանքերով այդ բառակապակցությունը հավասարացվի անբարոյականի վաստակ բառակապակցությանը Այդ մասով ես շնորհակալություն եմ նույնիսկ հայտնում այդ ռեստարտի զավակներին, որովհետև իրանք ընդհանրապես ել եմ կրկնում, ինքնասիրություն չունեն, իրանք չունեն որից է սկզբունք, սրբություն, բացի Սորոսից իրանք կպցրած փողերը, իրանք համար ամենակարևորը, որ իրանք
այդ փողը ժամանակին գա։ Ինչպես տեսնում եք, իրանք չունեն այնքան ինքնասիրություն, որ իրանք իրանց էջում մոնտաժը դրել են այն արտահայտությունները, որը իրանց եմ ես ուղղել, որպեսի ուշադրություն, որպեսի դա դրվի մեղադրանքի հիմքում։ Շատ խնդալու է։ Այսինքն իրանք ստեղծել են մի ապացույց, sense իրանց բաներով, ջանքերով հորինել են մի ապացույց եւ այդ ապացույցով փորձում են հասնել նրան, որ բոլորս իմանանք, հասկանանք, որ այսուհետև Սորոսի վաստակն ու անբարոյականի վաստակը դրանք հավասար արտահայտություններ են եւ այսպիսով Սորոսի վաստակ գրել Պոլին, ասենք կամ չգիտեմ ոչ մի տեղ ասֆալտին, դա հավասար է որպես սեռական բնույթի հայհոյանք տալուն։ Ինչևէ, ես դեմ չեմ, անկեղծ եմ ասում, սա այն է, ինչ մենք անում ենք, սա այն գործունեությունն է, ինչը մենք այս ամիսներ շարունակ անում ենք, սրա համար ես պատրաստ եմ պատասխանատվություն կրել, սրա համար ես պատրաստ եմ ազատ ազատվել ու մեծ հաճույքով, ասենց ասեմ, եթե ես ազատազրկվեմ այս հոդվածով կամ որևիցե պատիժ կիրառվի իմ նկատմամբ, ես կհամարեմ, որ մենք մեր միսիան կատարել ենք մարդկանց բոլորին ապացուցել ենք, որ դա անբարոյականի վաստակությունն է, Սորոսից փող վերցնելը ու այդ փողի դիմաց ցույցեր անելը, այս կամ այն մարդու հետևից ընկնել անվանարկելը, Պոլին պարկել, գոռալ տականք սրիկա եւ այլն, կամ չգիտեմ, մեր երկիրը, մեր պետությունը կոնֆլիկտի մեջ ներքաշելը այլ դաշնակից պետության հետ, կամ հելնել գոռալը, որ պետությունը զավթվել է, կամ այլ այտենց անբարոյականի վաստակություններ անելն է, որը մեծ հաշվով ըստ էության նույնն է։ Այս է ուզում ձեզ ասել, ոստիկանությունում ես հրաժարվել եմ որևէ բացատրություն տալ, ես բացատրություն չեմ տալու, ես թողել եմ, որպեսզի ոստիկանությունը եւ մեր իրավապահ համակարգը ինքը ապացուցի, որ Սորոսի վաստակը եւ կներեք Բոզի վաստակը դրանք նույն հավասար համազոր արտահայտություններ են։ Ունես որ չեմ ուզում խանգարել իրավապահ համակարգի աշխատանքին, անկեղծ ասած ես այս 7 ամիս այդ նույն բանն եմ անում, ոնց որ կարելի է մի քիչ թողել, մի քիչ թող իրավապահ համակարգը այդ նույն գործով զբաղվի։ Ջերմ ողջույններս ձեզ բոլորիդ, ամեն ինչ հրաշալի է, ամեն ինչ գնում է այնց ոնց որ ես եմ ուզում գնա, Ժորժ ջան, որտեվ շատ նամակներ եմ ստանում։ Ձեզ մի խնդրանք, բոլորդ այդ hashtag-ով տեղադրում եք գրառումներ, եթե ուզում եք ինչ-որ բանով աջակցեք։ Սորոսի վաստակներ, այդ hashtag-ով եթե ցանկություն ունեք ինչ-որ բանով օգտակար լինել, դրեք ինչ-որ մի գրառում, կապ չունի, անպայման տակը գրեք Սորոսի վաստակներ։ Այսքանով համարում եմ ապացուցված բոլոր այն արտահայտությունները, ինչը որ ես արել եմ Restart խմբի, խուլիգանախմբի, Սորոսի կողմից հիմնադրված Restart խուլիգանախմբի նկատմամբ, փաստում եմ, որ նրանք չունեն ինքնասիրություն, փաստում եմ, որ նրանք շատ լուրջ խնդիրներ ունեն բարոյականության ու ընդհանրապես որևիցե մարդկային ինչ-որ տեսակի հետ կապված, փաստում են, որ նրանք պատկանում են ամենապիղծ հատվածին մեր հասարակության, փաստում են, որ նրանք փողի դիմաց պատրաստ են սեփական մորը ծախել։ Այս պայմանությամբ այսքանը, լավ մնացեք, ասենց ասեմ ձեզ Ժորժ ջան, խնդալու բաներ են ու հիմնական, այսպես ասեմ, կինոն նոր է սկսվում ու հələ որ մի ձեռով եմ ես սրանց պատկասնում, հեսա որ երկրորդ ձեռս էլ միացնեմ այս գործին, արդեն ուրիշ բան կլինի։ Լավ մնացեք Ժորժ ջան, եւ խնդրում եմ նորից Սորոսի վաստակներ hashtag-ը տարածեք ամբողջ համացանցով մեկ, այդ դա որպես աջակցություն։ Շնորհակալություն։